Մեկ վարկյան, հիմա կմիանամ։ Okay. Շատ բարևներ ձեզ, ողջույններս, քիչ հավաքվենք կամ էլ չէ, շատ արագ, ուզում եմ այս, շատ են քաղաքական հարցերը, չէ, զոմբիներին вообще ուշադրություն չենք դարձնելու, շատ արագ ուզում եմ այսպես հետաքրքիր ակնարկ կատարել, որովհետև իսկապես հոգնեցնում է արդեն, որ առհասարակ հայրենասիրության մասին, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, սուվերենությունը պահպանելու մասին, այս իշխանությունը առհասարակ ոչ միայն չի զբաղվում, այլ ինչպես որ Թավշյա իշխանազավթման օրերից ի վեր զբաղված է Հայաստանը հանձնելով, իրենք շարունակում են նույն այդ կարգավիճակում հանձնողի, որովհետև Նիկոլ Փաշինյանի եւ իր կնոջ հայրենիքը Թուրքիան եւ Ադրբեջանն են, ինքը շարունակում է նվերներ տալ իր կիրթ ու գրագետ անասունին։ Կատարյալ պիրիվորտիշ, կատարյալ, այն որ սենց ոնց ասեմ, սատանեն եկել է, քրիստոնեություն է քարոզում։ Սատանան այսօր քարոզ արշավի ժամանակ ասում է, որ ինքը բնականաբար, ինքը ցիտելու է Աստվածաշնչից Սաղմոս 55-ը, դու որորվա Աստվածաշունչ կարդացածնես անասուն, ու այդքան Աստված ես ասում, սատանա, ամենաշատը Աստծու անունը տալիս է սատանան, ու պատվիրաններից մեկն է, որ անտեղի տեղը, դու նրա անունը չպետք է նշես, ամեն ինչ անուն քարոզ արշավի, ինչ որ վրաց ադրբեջանական սահմանի վրա, տոլի ամերիկացիները, տոլի ռուսները, տոլի ֆրանսիացիները, ինչ որ դերակատարում են ունեցել, ըստ որի տուն են վերադարձել ընդհանուր առմամբ 285-ի հասնող հայ գերիներից 15-ը։ Ըստ այդ խայտարակ նոյեմբերի 9-ի հայտարարության պետք է վերադարձվեն բոլոր պատերազմի գերիները առանց որևէ նախապայմանների եւ միջազգային իրավունքը չի ենթադրում հակառակորդի կողմից որևէ նախապայմանների նշում։ Հետո այդ նախապայմանները Ադրբեջանի մտքում առաջացել են դեկտեմբերին, տեսել են, որ մենք այս անասունին իշխանությունից չենք հեռացնում։ Մենք հանդուրժում ենք նրա ներկայությունը եւ ասում են ինչու՞ չէ, եկեք ավելի շատ վերցնենք։ Ու ասել են, մենք ինչ որ գերիներ կվերադարձնենք ու իրենք իրենց գերիներ չեն անվանում։ Դատապարտյալ են համարում, իրենց դեմ քրեական գործեր են հարուցել, դատարաններով են քարշ տալիս։ Ինչ հայկական միակողմանի զիջումների դիմաց, չէ՞։ Եվ ոչ բոլորի։ Եվ այս ստահակ անասունը ինքը շահարկում է գերիների հարցը իր քաղաքական կրեդոն ձեռք բերելու համար։ Դրանով է զբաղված հիմա նա։ Այսօր այս 15 գերիները, որ վերադարձել են իրենց տուն, դա շատ լավ է բնականաբար։ Բայց չկար որևէ կարիք, չկար որևէ կերպ, որևէ միջազգային օրենսդրական ակտում, որևէ կետ այն մասին, որ հակառակորդը իրավունք ունի նախապայմաններ ներկայացնի։ Դրանք նախապայմաններ են, որոնք տվել են Նիկոլը թշնամուն, որպեսզի իր ժեխի ուղեղը լցնի, որ ինքը փրկիչ է, ինքը տղաներ է հետ բերել։ Ինքը այս տղաների մեծ մասին այնպես է իր կնոջ հետ միասին պատերազմի դաշտում գործողությունները մանիպուլացրել, որ նրանք հայտնվեն գերի։ Մենք երբեք այսքան թվով գերիներ չենք տվել։ Որպեսզի կոտրեր մեր հոգին, մեր բանակը,
մեր ինքնիշխանության մղումները ոչ միայն Արցախի հանրապետության, ոչ միայն Հայաստանի հանրապետության, այլ ամբողջ հայության որևէ ձգտում լինել ինքնիշխան, ունենալ իր ամբողջականությունը տարածքային, ներկայանալ աշխարհին իր պահանջատիրության հիմքերից, թուրքական ցեղասպանության, այսինքն Թուրքիայի կողմից գործած ցեղասպանության հետևանքները իշահմես եւ արդարացիորեն այդպես լուծելու պահանջատիրությամբ մեր աշխարհին ներկայանալու այս դերից ինքը մեզ դրանից պետք է զրկի այն ինչ որ առանցքային է թուրքական պետության շահի համար, իսկ Ադրբեջանը ես համարում եմ թուրքական պետության մաս եւ ներկայացնում եք որ ականազերծման համար, որ այսպես պահանջում է թուրքական կողմը, ադրբեջանական կողմը, որ աղդամը կառուցի ու չգիտեմ ինչ էս կողմեն կողմ, մոռանում եք մի հետաքրքիր հատկանիշ, որ կարևոր գիծ, այստեղ Բայդեն-Պուտին հանդիպումից առաջ ես տեսնում եմ ստատուսները եւ այլն, Էրդողանն է այցելելու Ադրբեջանը, այցելելու է Բաքու, այցելելու է Շուշի, հայտարարելու է Արցախը, Ղարաբաղը որպես Ադրբեջանի տարածք Եվ չկա ոչ մի ցույց, ոչ մի բան, ես նախընտրական քարոզարշավներ եմ տեսնում։ Ես միայն հույս ունեմ, որ ամսի 20-ին մենք պատմության անիվը շրջելու ենք դեպի հայկական պատմություն, որտեղ հիմա մեր պատմության անիվը շրջում է դեպի թուրքական հոսանք։ Սա թուրքական խաղ է։ Գերիներով այսպես խաղալը որոշակի մեթոդաբանություն ունի, որոշակի տրամաբանություն, որոնք մենք տեսել ենք Չեչնիայի պատերազմի ընթացքում Բիրիզովսկին էր օգտագործում, դա պարբերաբար օգտագործում է Մերձավոր Արևելքում, նաև Աֆղանստանում, հիմա մենք այդքան թասիբ չունենք անգամ, ինչքան Աֆղանստանը, որտեղ մեր իշխանությունը ունենալով Արման Թաթոյանի պես մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտ, որը միակ գործող պետական կառույցն է, չի թույլ տալիս, որ մեր պետությունը միջազգային համապատասխան ատյաններից խոսի արտահայտվի, որ չկա այդպիսի միջազգային իրավական նորմատիվ պահանջ, որ պետք է անպայման ինչ-որ նախապայմաններ էլ հավելյալ այդ հայտարարություններից դուրս այդ հայտարարությունը անգամ որ նա ստորագրել է եւ ստորագրել է իրավական բոլոր նորմերը խախտելով, որովհետեւ որևէ Հայաստանի Հանրապետության օրենսդրական պրոտոկոլային ընթացքին չի հետևել այդ հայտարարության ստորագրման որևէ փուլ եւ հետո դրանից հետո ստեղծված ինչ-որ բանավոր պայմանավորվածությունները այդ տարօրինակ աշխատանքային խմբերի մակարդակով փոխադարձ այցերը Հայաստանից, Ադրբեջանից դեպի Մոսկվա, երկու երկրների ԱԱԾ-ի պետերը, գլխավոր դատախազները, Կոկոլի կնիկը, Կոկոլի թայֆից ինչ-որ մարդիկ, խոսքի Գրզոն, մյուսը, ովքեր ցանկանում են, որ մենք հանձնենք Հայաստանը, որ մենք հանձնենք Արցախը։ Մենք հանձնվենք որպես ազգ, մենք պրոստը հանձնվենք։ Այդ բանավոր ինչ-որ պայմանավորվածություն է, որպեսի հայտարարվի որպես այդպիսին իրավական ուժից զերծ, որևէ մեկը չփորձվի դա դարձնել բանակցային հիմք, դրա համար գոյություն ունի մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, ով ամիսներով հանգամանալիորեն բացատրել է, որ չկա այդպիսի նախապայմանի անհրաժեշտություն։ Եվ չկա այսքան գերի տանք, դուք այսքան հող տվեք, դուք SSS դիրքերը մեզ տվեք, դուք տվեք մեզ SSS քարտեզները ականապատման։ Այլ կա միջազգային նորմատիվ իրավական պահանջ, որ պետք է վերադարձվեն բոլոր պատերազմի գերիները առանց Ադրբեջանի կողմից որևէ նախապայմաններ ներկայացնելու։ Սա է առանցքայինը։ Եվ այս առանցքայինը Հայաստանի Հանրապետությունը չի հնչեցնում, եւ Հայաստանի Հանրապետությունը հետամուտ չի լինում, քանի որ չի հնչեցնում, եւ ուրեմն նաեւ չի գործում այնպիսի գործողություններով, որոնք կբխեն այդ տրամաբանությունից։ Ինքը գնում է միայն մեկ տրամաբանությամբ, որ ամեն ինչ պետք է ընդունելի լինի բացառապես թուրքական պետությունների համար։ Ոչ թե Հայաստանի համար, որովհետեւ Հայաստան եւ Թուրքիա դրանք հակադարձ գեոքաղաքական շահերի հատույթներ են։ Հակադարձ Թուրքիան գեոքաղաքական ռազմավարություն որպես տեսնում է հայ ազգի բնաջնջում, ոչնչացում։ Նա չպետք է պետություն լինի եւ դա հնչեցնում է Ալիևը։
որ դուք պետություն չեք կարող լինել, դա հնչեցնում է մեր նախնիների արյան եւ հարստության շնորհիվ ծնված թուրքական արնախում պետությունը 100 տարի է, նա ասում է, որ մենք չունենք պատմություն, մենք ինչ-որ անհայտ ծագման քոչվոր ցեղ ենք, մեր հավատքը բերե չի, մենք ընդհանրապես ոչ տարերն է մերը, ոչ բարերն է, ոչ մենք չկանք։ Նրա համար իր ռազմավարությունը ենթադրում է տարածաշրջանում գերակայություն, իր առանցքում ունենալով Հայաստանի ոչնչացումը։ Ոնց կարող է լինել որևէ լուծում, որը ընդունելի է Ադրբեջանի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի համար, չէ, Նիկոլ, անասուն այսինքն, դեբիլ հայվան, դու այդ սաղանում ես, որովհետև դու Թուրքիայի գործակալ ես, դու թուրք ես, հասկանում ես, դու անասուն թուրք ես, ու դու հայ աստծո անունը քո բերանը չպետք է գցես, դու սաղմոզից չպետք է խոսաս, դու հոգևորականության մասին չպետք է խոսես, դու вообще չպետք է խոսես, դու մեզ սատկես պապուտ արտակնոցի մեջ։ Դու մուսուլման եղբայրների պանթուրքիզմի գաղափարակիր, անասուն թուլա ես, քեզ գյուլել է պետք, քեզ սատկացնել է պետք։ Եթիմ հայվան, ու ցանկացած հայ մարդ, որ իրան քրիստոնյա է համարում, կանգնում է այդ անասունի բեմերի տակ ու լսում է, այս սրա սատանայա պաշտությունը։ Դուք ձեզ մատնում եք դժողքի կրակներին, 6 դար մեզ մորթած թուրքերի հետ միասին դժողքում իրար հետ եք ապրելու։ Դուք իրավունք չունեք քրիստոնյա կոչվելու։ Դուք իրավունք չունեք հայ կոչվելու, դուք իրավունք չունեք հայ քրիստոնյա կոչվելու։ Զոմբիների ուղարկի, անասուն, դու կնիկդ, գրզոյի փողերով, այդ են զտած բտած, այդ են թուրք զոմբիների ուղարկի, թող գրեն իրանց անասուն մտքերը, քեզ գյուլել է պետք ու սատկացնել է պետք, ու դա կլինի ամենաքրիստոնեականը, որ կարա լինի, քո հետ, հասկանում ես, որ մի գյուլով սատկես, որովհետև հիմա 200-ից ավել տղերք ադրբեջանական բանտերում են, ու մենք իրանց անունները չգիտենք, մենք իրանց որպիսությունը չգիտենք, ու դու կերել ես իրանց հարազատների ու գլուխների ուղեղները, կերել ես իրանց բոլորի ուղեղները, կերել ես իրանց քո ստերով, սատանային վայել քո պահվածքով, որովհետև հանձնում ես ամեն ինչ թուրքին, որտեղ ռադդ քաշես գնաս։ Այդ քարտեզները նշում են այն վայրերը, որոնք 20 տարի շարունակ եղել են ամենազգայուն աշխարհագրական կետերը, որտեղից հնարավոր է եղել, որ թշնամին կկարողանար իրականացնել դիվերսիոն գործողություններ, ըստ որի թե Արցախը, թե Հայաստանը կհայտնվեին թուրքական թիրախում։ Այսինքն 15 տղայի դիմաց տրվում է մեր ամբողջական անվտանգության ամբողջական տվյալները, դատաբազան, տրվում է թուրքին։ Թուրքը իմանալու է որտեղ են ականները, ինքը այդտեղ դիրքավորվելու է, որպեսզի շարունակի իր հարձակումը մնացյալ Հայաստանի վրա։ Դրա համար չի վերադարձնում մյուս տղաներին ու չի էլ վերադարձնելու։ Չէ, այսօր կարծեմ Մոնտեի ծննդյան օրն է, ոչ թե մահվան օրն է, մի հատ խնդրում եմ ճշտեք։ Ինքը հանձնում է ողջ Հայաստանը։ Եվ իր այդ անասուն ցույցերին դեռ մարդ է գնում, դուք մարդ կոչվելու իրավունք չունեք։ Սարդարապատը դա այն է, որ իր նման ոչինչ չպետք է մարդ ունենա, նույնիսկ եթե ավտոբուսով փողով ձեզ բերել են։
Ոչ մի զոմբի, ոչ մի բանի տեղ չդնել, ոչ մի զոմբի անասունի, ինչ բար գրեք, ձեր բերած Նիկոլնա, ձեր բերած Նիկոլի կնիկնա, տնով տեղով, ամբողջ ցեղով, սաղ 7 պորտերով, 17 պորտով, թուրքի վաստակա ձեր Նիկոլը, ու սաղ քֆուրները իրանցնա, ու ինքը մոնթե պղծած եզի վաստակա, ու դուք արժանի չեք, ատենց բան գրողները, արժանի չեք, որ մոնթեն ձեզ վաբշե պաշտպանում ձեր համար ես իմ ինչ աներ, դա է եղել, որ այսօր գրում եք, ան լայվ մտի, տես ինչ ա արել, տես ինչ ա տվել, տես գերիների չգիտեմ ինչ, ինքը բոլորիս գերի ա վերցրել, հասկանում եք, ամբողջ հայազգը գերի ա, որովհետև եթե դու չունես Արցախ, եթե դու չունես այդ Սյունիքը, եթե դու չունես Մեղրին, բա ինչ ունես, քարտեզները պնն ա տալիս, ածն ա տալիս, այդ իրանցն են, ու թող խոսեն ընտեղ աշխատող մարդիկ, թող խոսեն ընտեղ աշխատող մարդիկ, թող ներկայացնեն, ասեն, ինչ ես տալիս, հարմ դտո հորտնից ա բերել, իրա կնգա օժիտնա, ականապատման քարտեզը, ինչ ես տալիս, ու ռուսական կողմը չի էլ, ընդհակառակը ռուսական կողմը մեզ նախազգուշացրել, որ ես անասունը տալիս ա, որտեղ այդ տեղերում ինքը դիրքավորվելու է թուրքը, ընդդեմ նաև Ռուսաստանի Իրան աշխարհագրական միջանցքի, իրանք վերցնում են ամեն ինչը, ու ձեզ թվում է, որ դուք այդ սախտակ, դուք հետո ողջ եք մնալու, դուք երկիր եք ունենալու, դուք հայ եք կոչվելու, ինչ եք կոչվելու դուք, ու սկսվում է կեղծ բարեպաշտների, վայ, տղերքը եկան, սենց ես, օքեյ, լավ, տղերքը եկան, հետո, բայն մնացած տղերքը ուր են, երբ են գալու, 8 օր մնացել է, ամենաարագացված տեմպերով, այն ինչ որ մեր համար ամենաթանկն է, ինքը տալիս է, բա հետո ինչ է լինելու, այս շաբաթվա ընթացքում Էրդողանը գնալու է Բաքու, գնալու է Շուշի, շատ ամպագորգոր հայտարարություններ են լինելու, շատ սիմվոլիկ են անում, այո, բոլորդ գրում եք Մոնթեի մահվան օրը, Մոնթեի ծննդյան օրը ակնան հանձնեց, Մոնթեի մահվան օրը ինքը հանձնում է մեր անվտանգության ամենակարևոր կետը, ամենակարևոր բանալին, ու դուք իրար հետ դրա մասին չեք խոսում, այդ 15 տղեն էլ նոր տուն եկած, ու այն մնացած բոլորդ էլ հատկապես այդ Սյունիքում, Գեղարքունիքում, այդ բոլոր շրջաններում, բոլորդ համարեք, որ դուք դեֆակտո գերի եք, դուք գերիներով գնում եք ինչ որ մեկի հանրահավաքին, ով ձեզ գերի է հանձնել, դուք հասկանում եք, մենք ինչպիսի գեր ռեսուրսների պետք է դիմենք, ինչպիսի դժվար օրեր են մեզ սպասվում, և սա ասելով ինչ որ լավատեսական միտք ունենալով, այսպես մտքի հետևում, որ եթե իշխանությունը փոխվի և ճիշտ մարդիկ լինեն, ահա որ բարդ խնդիր է լինելու, արդեն այդ հանձնված քարտեզի ֆոնի վրա փորձել վերադիրքավորվել և եկող արհավիրքին դիմակայել, արհավիրք է գալիս, թուրքը պատրաստվում է մեծամասշտաբ հարձակման, Արցախով, Կիպրոսով, մերձավոր արևելքով, Իրաքով, Սիրիայով, ամենտեղ թաթերը դրել է, ուտում է, ու նատոն թույլ է տալիս, որ այդ գործընթացը տեղի ունենա, ու դուք գնում եք իր հանրահավաքներին ու չգիտեմ ինչ ապուշություններին, ու գրում եք, ասում եք տեսակ, ամսի 17-ին ինքը անելու էր ինչ որ հանրահավաք, հրապարակում 200,000 մարդ էր հավաքելու, հետո այսօր Ռոբերտ Քոչարյանի Հայաստան դաշինքը հայտարարել է, որ իրենք Քարոզարշավի ամփոփիչ հանրահավաք են կազմակերպելու ամսի 18-ին, Ինչ է ասել թուրքի գործակալը Հայաստանում, ասել է բոլորին հրավիրում եմ ամսի 21-ին հրապարակ,
որպեսի տոնեմ իմ հաղթանակը։ Այսինքն ինքը ունի ինչ-որ երաշխիքներ, երևի ամերիկյան դեսպանատունը մնացել է հավատարիմ իր խոստմանը։ Ամեն կեղծիքի, ամեն իմացած չիմացած մարտի մեկյան ոճի, ամեն իր էլեկտրիկ Երևան, չգիտեմ այնտեղ մարշրուտքի գինը բարձրացել է, բոլոր այս տակտիկաների միած sense մեծ կոնգլոմերացիա է հավաքելու, ու ամսի 21 իր այսպես լցնի սաղին հրապարակ, ու բոլորին բերի բախման իրար դեմ։ Բոլորին անի բախման իրար դեմ։ Մենք թուրքական վտանգ ունենք, ինքը ներսում այդպես ուզում է կազմակերպի։ Ու այս ընտրություն չի, սա հանուն հայրենիքի, այդ օրը սարդարապատ է լինելու, հունիսի 20-ը դուք ոչ թե գնում եք քվեարկություն անելու, այդ գրիչը, որով այդ պծիճկաները պետք է դնեք, ինքան ձեզ սարդարապատի կաթսաները, շերեփը, այդ է լինելու։ Ինքը արյուն է ուզում, ու ինքը դաբրոն ստացել է, որ այդ արյունը թափի։ Այստեղ էլ սենց ինչ-որ կուլուարային զրույցներ են գնում, Մոսկվայում սենց ինչ-որ մարդիկ, սենց կանչում են, ինչ-որ տենց ասում են, բա գիտես, ես նենց մարդուց եմ լսելով, նենց մարդուց է լսելով, էլ նենց մարդուց է լսել, որը լսել է Կրեմլի, չգիտեմ, որ Պադեզդի, չգիտեմ, որ Միջանցքի, չգիտեմ, որ Հարգի, չգիտեմ, որն, չգիտեմ, կանաչ լամպշկի տակ նստած ծյոծից, որը լսել է, չգիտեմ, ումից, որը դուս է եկել անձամբ Պուտինի սենյակից, որ այս անասունին ուզում են, որ ինքը ընտրվի, որ ամսի 20-ին բախումներ չլինեն, հետո ինքը շարունակի իշխել, ընդհուպ մինչև սեպտեմբեր, որովհետև օգոստոսին Ադրբեջանում ընտրություններ են, որ Ալիևի ռեյտինգը բարձր մնա, ու Ալիևը նորից վերընտրվի, որովհետև եթե մենք հիմա թույլ տանք, որ Հայաստանում գան ազգայնամետ կռվող դյադերի ուժերը, Ալիևի ռեյտինգը կընկնի։ Իսկ մենք չենք ուզում կորցնենք Ալիևին, որովհետև Ալիևի փոխարեն կարող են ինչ-որ պրոերդողանյան չգիտեմ ինչ կա։ Այս հայկական շրջանակները, այս բանջարաբոստանային այս բամբասանքը, այսպես տարածում են։ То есть մարդը պետություն չի մտածում, ինքը նստել մտածում է, բա որ եթե սենց ասել են, դե Կրեմլում է ասված սա, բան հենց մարդը ասել ու չգիտեմ ինչ, դից հետարքիր է, էլի։ Ես այսքան տարի սենց մասնագիտորեն զբաղվում եմ այս ամեն ինչով, ես փաստորեն չգիտեի, որ դե ինչ ասեմ, Կրեմլի պատերի ներսում խոսածը սենց դուս է գալի թափումա, սենց ճամփեքով Մոսկվայի իջերես հավաքարարներ, չերես չգիտեմ ինչ երես կոմենկոմ, մարդը չի ուզում, հայ քաղաքացին Ռուսաստանում ապրող, Ամերիկայում ապրող, մյուս տեղը ապրող, չի ուզում պետություն մտածի, դո ջահաննամ գյոր էս ինչ է, Կրեմլը կամ չգիտեմ սպիտակ տունը կամ գրող սև ջահաննամ սև տունը, չգիտեմ որտեղ, էս ինչ բանն է ուզում, դու Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դու ինչ ես ուզում Ալիևին պահեց, որ Ալիևից ավելի վատը չգա, այս թուրքական լինիա խեք հայկական կռուգներում, ռասկրուտկա անում, Մոսկվա տեղ, ինչ նպատակ ունեք դուք։ Ու այդ նույն այդպես խոսացող մարդիկ ասում են հա մենք բոլորովս հավաքվելու ենք, գնանք ընտրությունների օրը Հայաստան ու տանք մեր ձայնը այս, в общем, ոչ կոկոլիկին։ Դե որ եթե սաղ որոշած գծած է Մոսկվայից այս կոմենկոմ, ինչ եք գնում։ Եթե գծած է, խիեք ապրում, եթե ուրիշն է գծում քո երկիրը, ուրիշն է խոսում քո գերիների մասին, ուրիշն է խոսում, որտեղ պետք է լինի քո քարտեզը, որտեղով պետք է անցնի քո Արաքս գետի սահմանը, որտեղով պետք է անցնի Արարատ լեռա սահմանը։ Դուք вообще ազգային մտածելակերպ ունեք ձեր կենցաղում։ Մեզ ինչ Կրեմլի միջանցքում կամ չգիտեմ որտեղով ինչ ասես։ Մերը չի այդ երկիրը, բայց 2018-ին հələ քուչեկը գոռում եք, մենք ենք տերը մեր երկրի, սենց է տերելնում։ Եթե սաղ գծած է Կրեմլից, էլ խեք вообще պոլիտիկայով զբաղվում։ Մնացած է Մոսկվայի գեղերը։ Պատասխանատվություն չեք ուզում վերցնեք դրան, չեք ուզում այդ սաղ 200 տղեկն էլ հետ գան եւ աղջիկները։ Դուք չեք ամաչում, որ գերի կա հիմա, հայ գերի կա ադրբեջանական բանտում, չեք ամաչում։ Այդ երբ էր Արցախի պատերազմի ժամանակ, առաջին ազատամարտի ժամանակ, Սասուն Միքայելյան հիշում ես,
Այն որ այդ Արցախի ազատամարտը այդքան կարևոր չի, ինչքան էս յետիմի պլասկաստով քայլելը։ Քանի օպերացիաներ ա գծվել, այդ թվում նաև այդ քո չսիրած մանվելի կողմից, որ գնաք մարդկանց գերեվարությունից հանեք։ Հիմա ոնց որ ոչ մեկ չուզենա տղեկին գերեվարությունից հանի։ Ու միակ հանելու ձևը, էդ էլ ինչ կարանք թուրքին տա, ախպեր ձեր տնանիքին երեխեքին տվեք թուրքերին բրծեք։ Ասեք տնանիքին տուն տեղ բասախ տվել ենք։ Արտուր Գասպարյան, Սևրի պայմանագրի համար նայեք իմ մնացած լայվերը, ես ոնց ասեմ, զրույց չեմ վարում, տեսնում եք, ես թեմայով եմ խոսում, չէ՞։ Ասեք, այս թեմայի մեջ Սևրի պայմանագրից ինչ ուր մնաց, գնացեք այդ ձեր աննասուն Սարոսի ծռերին հարցրեք, ես դրանց տիրոջ մայրիկը, որ ամպուշություններով են լցրել բոլորի ուղեղները։ Ոչ մի բան, Աթաթուրք եկել է Սևրը գրել է Սառույցին ու սաղ իրան հարգել են, որովհետև եկել է, ասել է ես չեմ ընդունում այս պարտությունը։ Եկել է Աթաթուրքը երի թուրքերի պարտությունից հետո առաջին համաշխարհայինում, ասել է ձեր Սևրը չեմ ընդունում, ռադեղակստուց, ու կռվել է մինչև 1923-ին Լոզանի համաձայնագիրը սարքել։ Ու մենք զրկվել ենք 6 վիլայետներից, հսկայական տարածքներից։ Որտե՞ղ տենց են հողը պահում։ Հիմա մենք պետք է ունենանք լիդեր, որ ասում է ես չեմ ընդունում այդ ձեր աննասուն հայտարարությունը ու ձեր պարտությունը, չեմ ընդունում, հա դժվար է, էս չունեմ, այն չունեմ, այն չունեմ, Աթաթուրքն բանակ չուներ, էս չուներ, այն չուներ։ Բայց սա դիվանագիտությունը, սա լեզու է։ Մենք այս սաղ թողնենք ու ձեր կուլվարեն, ձեր Մոսկվայի տների գեղերի մեղերի մեջ այս շրջանառվող խոսակցությունները, տիպը Նիկոլը թող ընտրվի, որ հետո Ալիևը ընտրվի, որ հետո չհասկացա Սանտա Բարբարա եք խաղում, դուք աննասուն եք արա։ Ու ես գիտեմ ովքեր են այդ կռուգները, այդ խոսակցությունները տարածում։ Ինձ ինչ Ալիևը մնա իշխանության չմնա, թող իրար միս ուտեն սատկեն։ Ու Կրեմլը թողնստի դարդանի, որ իրար միսը կերել են ու սատկել են։ Այդ ինչ շմի տենց վնուշկեքի մեջ եք ընկել։ 2018-ին էլ ասում եք մեզ Կրեմլը պետք չի, հատկը պետք չի, այս պետք չի, այն պետք չի, հիմա սենց բաներ ա գնում, Մոսկվայում սենց խոսակցություններ ա, ոնց որ հատուկ ինձ հրավիրեն, որ այդ խոսակցությունը սենց էլի, ես էլ հարիվն եմ իրանց արևի գտած, եմ ասես քաղաքավարի ժպտալով խոսում եմ, չի նշանակում ձեր լուբոյ անասուն կտերը, ես հելելու եմ սենց խոսամ, ու կուտ տվողներ մի ուղարկեք վաբշի իմ հետ հանդիպելու։ Պոլիտիկան այդ քո ազգային, քո պետականության զգացողության մակարդակը պետք է արտացոլի, ոչ թե ձեր գեղի բոստանային չգիտեմ ինչերը։ Ինչ եմ երկու քարտիկյալ ձեռները փող ա մնացել, ուզում են իշխանություն վերցնել, թուրքեր եսի ինչ արել, դուք աննասուն չեք արա։ Իսկ բազար չի բարերի կնանիքի պես սենց։ Պետությունը պահանջում է, որ դու գնաս քայլերի, որ դու հասկանաս, որ չես կարա քնես, եթե դու գերի ունես բանտում, չես կարա քնես, եթե դու տալիս ես ականապատման քարտեզը, այնպիսի տվյալներով, որ այդ աննասուն թուրքը գալու է այդ տեղերը, որ մեր ձյաձերը համարել են զգայուն տոճկեք, որտեղից հարցակման է գալիս թուրքը, այդ տոճկեքում թուրքը դիրքավորվելու է, այն որ ասում է տատիկ ջան, տատիկ, իսկականից կարմիր գլխարկի վերջին հեքիաթն է, կարմիր գլխարկը նստել է բանը, չար գելի բանը, գիրկը, գելը տես տատու շորերը հակել է, այս կոկոլ անասունն է, ու Ալիև ենք, խաղասեր և խաղապաշտ, փամփուշտ բան, զարդից փամփուշտները, no sorry, փամփուշտի զարդերը, չգիտեմ ինչ գրողսև ջհաննամները, այս ապուշություններով զբաղվողները, այդ ոբշում այդ գելն է, այդ տատու շորերը հակած, ու այս հայ ժողովուրդը, նոյեմբերինից սկսած նայում ա կպնում ա տատուն Վանեսյանը, յան սենց անում, ասում ա, տատիկ ջան տատիկ, իսկ ինչու դու այդքան մեծ ոտքերի ճանկեր ունես, որ ասում ա, որպեսի լավ քայլեմ, էլի, որ ասած, որպեսի ես շատ խաղասիրա տալիս է։ Հիմա նորմալ է կապը։ Բայ, հայ, պակիստանցիները չեն լծվում։ Ու հայ ժողովուրդը տալիս է, հայտարարությունը ստորագրում մարսում են, չգիտեմ ինչ է, один раз прервалась связь, один раз, окей, դրանից եկեք թեմա չսարքենք, մարդիկ է տակը լայք, մետ կենտրոնացեք թեմայի վրա, հետո մեկը նայելու եք, Հունաստանում չեմ կապերը թույլը, ոչինչ, հա, այս զոմբիները բան են անում, report են անում իրանց արևին, չգիտեմ ինչ, ահա, երեխեք, հելը մետ ասեք տնեմ կապը ոնց է,
Նորմալն всё։ Ու տալիս են այս անգամ։ Ոչինչ, հետո էլի կնայեք, հասկանում եք ինչ եմ անում։ Ու ինչ եմ ասում։ Կոկոլիկ ու կեկելիկ, ձեր զոմբիների տիրոջ մայրիկը, ձեր տիրոջ մայրիկն էլ հետ է, ինչքան ուզում եք report արեք, ինչքան ուզում եք գրողուսև ջանդամ արեք, вообще վեճիշ չի։ Ուրեմն լսեք։ Տալիս են սկզբում այդ հայտարարությունը ստորագրումը Արցախի ինքնիշխանությունն է տալիս։ Հետո հայ ժողովուրդը էլի ասում է. Տատիկ ջան, տատիկ, իսկ ինչու դու այսքան մեծ աչքեր ունես։ Ասում եմ, որպեսզի քեզ լավ տեսնեմ։ Ու սենց վերցնում է։ Էլի է վերցնում Հայաստանից։ Հետո էլի է ժամանակ անցնում։ Էլի են տալիս, էլի գալիս են, մտնում են, Սևլիճ են մտնում, Գեղարքունիք են մտնում, էս է մտնում, են է մտնում, ժողովուրդ ջան, դաժե թե էֆիրը ինչ որ տենց ընդհատվում է, չգիտեմ ինչ, խնդրում եմ կենտրոնացեք, մի պահ կտրատվեց, հիմա օքեյ է, էլ մի գրեք նույն բանը միլիոն անգամ, էլի, ոչինչ անցնում է, լինում է, կապը վատ է, հետո լավանում է, օքեյ։ Ու հանձնում են, ու նորից ու հանձնում են տարածքներ, որ գյուղատնտեսական արոտավայրերը, գյուղատնտեսական հացահատիկային մյուս կուլտուրաները աճացնելու համար կարևորագույն հողերը, բերի հողերը, գետերի ակունքները, հանքարդյունաբերությունը, չգիտեմ, հանձնում է։ Այդ սաղ տատիկը ասում են տատիկն է, հələ որ ասում են չարգելը չի։ Հիմա եկե հասել է ատամներին։ Հա, հետո մի ռեյսեր տենց բանը տատիկ ջան, տատիկ դու ինչու այդքան երկար ձեռքեր ունես, որ քեզի լավ գրկեմ։ Ուզս լավ գրկել է հիմա։ Սա Հայաստան, Արցախ, Սփյուռք, բան սաղ գրկել է։ Եկեղեցին է, որ այնտեղ էլ ինչ որ տենց ձեներ է հանում։ Այնտեղ ինչ որ տենց փորձեր է կատարվում այս կոմենկո։ Հիմա եկել հասել է վերջինը, այդ ականապատման քարտեզը, ինչի է կարևոր, այդ քո ամենաարժեքավոր գաղտնի փաստաթուղթը պետք է լինի։ Ու պետք է ես սրա մասին լսեմ Օնիկ Գասպարյանի, Շկալայի բաներից, էլի գործիչն է, իրանք պետք է ասենց հելն են ասեն ձեր եթին թուլատիրոջ մայրիկը, էս ինչ է, այն ինչ է, էս ականապատման քարտեզը ով է տվել, չգիտեմ ինչ է, ասենց էլի։ Բայց չեն ասում ոչ մեկ, բոլորը ասում են ինչ լավա տղերքը եկան, օքեյ տղերքը եկան, բայց բոլորը չեն եկել մեկ։ Իրավունք չունեն նախապայմաններ դնելու երկու, բոլորս հայտնվել են գերեվարված վիճակում 3, էդ է փաստացի կատարվում։ Նստել եք ինչ որ մառալնի չգիտեմ ինչերի բանցն եք խոսում, էսյանի ինչ մառալ արա։ Հիմա եկե հասել է սուր ատամները, հիմի գրկել է, ասում են տատիկ ջան, տատիկ, դու ինչի այդքան մեծ սուր ատամներ ունես։ Ու մնաց վերջը, մնաց Էրդողանը գա, Ալիևի հետ հանդիպի ու ասի որպեսի քեզ լավ ուտեմ։ Ու այդ ժամանակ նոր կարմիր գլխարկը ջոգելու է, որ այստեղ իսկականից գելն էր։ Հետո գելը այնքան ուրախանալու, որ հարի խիան անտեր կարմիր գլխարկը գտել, հապատալու, ուզես սաղ սալամատ էլի, եթե բախտներս բերի, ու գնալու եմ այդտեղ կպրճկվի արաքսի ապի վերանգնի ու քնի այդ անասունը։ Մինչև հետո հեքիաթի վերջում ասեն, այդտեղով պատահաբար անցնելիս էին լինում ռուս որսորդները։ Մի քիչ պարսիկ որսորդներ, իրար ախպերականով գնացել են որսորդական շաշլիկ անելու էլի։ Ու մեկ է տեսնում են, ասենց թուրքական գորշ գայել, այսպես անգած լոշված, այսպես քնածա, շնդրածա կներեք արտահայտությանս համար։ Ուսեն ինչ-որ փորի մեջ բաներ է շարժվում, Մեսիանը են ասում, որ ինչ է շարժվում, կարող կարանանք փրկենք բան։ Ուսես գալիս ես կտրում են, մեկ է տենում են, վայ, Հայաստանն ու Արցախը մեջն են փաստորեն։ Դավայցե, հանենք իրանց այտենց բան անենք։ Հանենք փրկենք անում թե։ Բայց մենք արդեն սուվերենություն չունենք, տարածք չունենք ու հերթական անգամ մեր պատմության մեջ կրկնվում է այն օրինաչափությունը, երբ որ առանց մեր ներկայության ուրիշ պետություններ նստում են մի հատ ուրիշ տեղ ինչ որ սեղանի շուրջ ու որոշում են, թե հայ ժողովուրդը որտեղ պետք է ապրի, ինչքան ջուր պետք է ունենա ինքն իրան ավտոնոմ հոսանքով ապահովելու համար, ինչքան հող պետք է ունենա ինքն իրեն ավտոնոմ գյուղատնտեսական մթերքներով, այսինքն կարևորագույն մթերքներով ապահովելու համար, ինչ թողնենք, սար թողնենք, դեպի ծով ելք պետք չի, մեկա սրանք, ոբշում, քչով բավարարվող ազգ են, իրանց համար ծովը տես, դե ոչինչ, բան, նվեր թողլնի վրացիներին, նվեր լի թուրքերին, մեզ ծով պետք չի, բան, մենք ընդեղ սարերում, խորոշների մեջ, ժայռերի մեջ, տենց կճխտվենք, բան, տենց կապրենք, էսա։
Կատրինա ջան, ես ասում եմ, որ բոլորս գերի ենք հիմա վերցված, okay? Ինքը ֆարս է։ Այս փոխանակումը ֆարս է ու Իրանից օգտվել են մնացած այլ պետությունները։ Մնացած պետությունները իրանց ռազմավարական շահերի համար, այս գերիների փոխանակումը ականապատման քարտեզով, թուրքը չի դիրքավորվում իրանց դեմ, թուրքը դիրքավորվում է իմ դեմ, ու թուրքը ամեն ինչի ընդունակ է։ Դուք մի մտածեք, որ դուք Թուրքիա թուղթ եք ստորագրել, ինքը թուրքը թուղթը պահպանելու է։ Միակ կոնստանտը թուրքական ողջ պատմության ընթացքում Օսմանյանից մինչև հիմա։ Դա այն է, որ ինքը իր ստորագրած թղթերը երբեք չի հարգել։ Դա միակ կոնստանտն է, միակ մնայուն հատկանիշն է ողջ թուրքական պատմության մեջ։ Ուրիշ հատկանիշ իրանք չունեն։ Դա համար թուրքի ոչ խոսքին պետք է վստահես, ոչ գործին պետք է վստահես, պետք է ժոստկիով դնես, ասես էս է սահմանես, էս է իմ ջուրը, էս է իմ հացը, էս է իմ տունը։ Սա իմն է, պետք է բարձր գորաս, պետք է զենքով իրան սպառնաս, իրան պետք է սատկացնես։ Այդ ձևով ամենակ լինում, ուրիշ ձևով հնարավոր չի։ Ու դա չի տեղի ունենում։ Ու քանի դեռ դա տեղի չի ունենում, թող ոչ մեկ այդ աննասունի հանրահավաքներին չգնաք, մի գնացեք Թուրքին սատարելու, արա։ Մի թողեք թուրքը հային աստծուց խոսա։ Մի թողեք ինքը նստի, ինքն իրան սրբադասի, չգիտեմ, մի թողեք, արա, վրա մի հատ զու շպրտեք այդ աննասուն եթի մի թուլի։ Երեխեք ջան, մի գնացեք պուճուրներ, մի գնացեք այդ աննասուն եթի մի չգիտեմ ինչերին։ Որ տիպը վայ Նիկոլ Վարչապետ, ինքը թուրքը, ինքը թուրքը։ Մի ուղարկեք ձեր երեխեքին թուրքին ծափահարելու։ Страшная сказка, но реально такова сказка, именно такова։ Ուրիշ сказка չկա ստեղ։ Այսենց հերթով ինքը ուտում է, որով նույն ռազմավարությունն է, Սիրիայում ինչ որ արել է, հիմա այստեղ ավելի մեծ բան, որտեղ Սիրիայում Բաշար Ասադը նստած։ Ստեղ էս Եթիմի թուլն է։ Ու Եթիմի թուլի հետևը ամերիկյան դեսպանատունն է։ Իրենք ցանկանում էին Սիրիայում էլ Բաշար Ասադին հանեին, մի հատ ուրիշ Եթիմի թուլա ունեին։ Այդ թուլին դնեին։ Որ մի անգամից սաղ ուտեին, ու չկպավ այդ գործը։ Շատ մեծ կորուստներ տալով սիրիացիները կարողացան ինչ-որ պաշտպանությունը կազմակերպեն, կարողանան դիրքավորվեն, այս անեն, վերջապես կարողացան այս ամսվա սկզբին ընտրություններ էլ անցկացնեն նախագահական ու անցավ։ Իսկ մեր մոտ իրանք ուղակի աջակցում են, թուրքերը ու ամերիկացիները ուղղակիորեն աջակցում են այս եթիմ անասունին։ Այս եթիմ անասունին։ Ու էսա գերիների թեմայի առանցքայինը, որ այն քարտեզը, որը տրվել է 15 տղաների դիմաց, անհամարժեք է, նախ եւ առաջ պետք չէր որևէ բան թուրքին տալ, մեկ, երկրորդը, ինքը չի կարա, մենակ այսքան հոգուն տային մնացածին պահի, բոլորին պետք է տա առանց ոչ մի բան ուզելու, երրորդը, այն ինչ որ տրվել է, դա տրվել է Թուրքի առաջիկա հարձակումը ավելի հեշտ դարձնելու, ավելի մասշտաբային դարձնելու եւ ավելի արագ դարձնելու համար։ Ինչպես սիրում է կրկնել Էրդողանը, թուրքերը գալիս են արագ, թուրքերը գալիս են անսպասելի, թուրքերը գալիս են գիշերով։ Այդ է անում հիմա Էրդողան Ալիև զույգը, որի կամակատար գործակատարն է Հայաստանում, Կոկոլը եւ իր անասուն կնիկ կեկելը։ Ու ցանկացած ձայն, որ իրանց է տրվում, դա տրվում է ձայն թուրքին։ Այնպես որ բոլոր ձայները, թող ոչ մեկ չասի, որ վայ գիտեք նախկինները չգիտեմ էսին են, տենց բաներ չկա։ Կա հայ ու կա թուրք։ Մենք հայերով պետք է մեր բազարները մեր մեջ քննարկենք, լուծենք։ Մենք չենք կարա մեր բազարը լուծելուց թուրքին բերենք, ասենք արից թե սուդիա կանգնի։ Այդ եք դուք արել 2018-ին, դուք թուրքին բերեք կանգնեցրել եք մեր հայկական հարցերը լուծելու համար, որ սոցիալական, տնտեսական ինչ-որ հարցեր են, причем բռնապետ Թուրքին, տարածաշրջանի թիվ 1 բռնապետությունը, դուք կանգնել եք բռնապետության կողքը ու դուք ձեր երկիրը անվանել եք բռնապետություն, պետք է գնահատեք այն, ինչը որ ճիշտ է աշխատում, ինչքան է դժվար լինի, ինչքան է բացասականը շատ ընդգծված լինի, ու աշխատեք այդ լավի հիման վրա, բացասականները շտկելու ուղղությամբ։ Ու աշխատեք ինքները ձեր կրթության, ինքները ձեր պահվածքի, վարքագծի, պետության հանդեպ մտածելակերպի վրա։
Մենք ամեն բնագավառում գիտնական ենք դառնում, ամեն մեկս, որ մեր գործով զբաղվում ենք, գիտնականի պես ենք զբաղվում։ Հիմա ամեն Հայաստանի Հանրապետության քաղաքացի պետք է պետականությունը որպես այդպիսին հասկանա, քաղաքագիտությունը որպես այդպիսին հասկանա, ռազմագիտությունը որպես այդպիսին հասկանա, որպեսի գիտնականի մակարդակով ՀՀ քաղաքացի լինի։ Ամեն մի մասնիկը քո հողի, քո ջրի, քո օդի, քո ամեն ինչի դու պետքա գիտությամբ չալես, դու պետքա դա պահես, դու պետք է հասկանաս բացերը այնպես, որ բացը վերացնելիս դու քո ողջ երկիրը հայ որ ասում է հոնքը շտկելու ժամանակ աչքն էլ հետը հանեցիր։ Չպետք է մենք սենց կամավոր գնանք աչքը հանել ենք դառնանք գելի բաժին։ Չի կարելի։ Այսքանը, էս է իմ կարծիքը գեյների թեմայով, ես այդքան էլ ուրախ չեմ, այդ բարոյական կողմն է, այո 15 ընտանիք ուրախ են, բայց սա ինձ համար նոր եկող պատերազմի գույժ է եւ ավելի բարդացած խնդիրների գույժ է, որտեվ թուրքը մնում է թուրք։ Այսքանը, բարի գիշեր, մերսի որ միացաք, կիսվեք եւ քվեարկության գնալիս իմացեք, որ դա է սարդարապատը։ Ձեր ձայնը կամ թուրքին եք տալու, կամ հային եք տալու, այս է տարբերությունը։ Ու քաղաքական գործիչները սրբեր չեն։ Պետք է հասկանաք ու ընտրեք չարյաց փոքրագույնին։ Իսկ կոկոլը ու թուրքը չարյաց մեծագույնն է։ Ապրիորի բացառված։ Պաչիկներ, բարի գիշեր։